Ողջույն տանգակին հարազատներ, բարի երեկո բոլորիդ, ողջունենք բոլորդ հորիզոն հայկական հեռուստագայանին և կսկսենք այսօրվան մեր երկտեսի հետ։ Ես Մանուկ Սերայդարյանն եմ և սա մեր հերթական ուղիղ եթեր ծրագիրն է։ Անգամ ևս կմաղթենք և մեր փափակը կհայտնենք, որ ձեր օրը և շաբաթը անցած լահաճո ընթացքով և շնորհակալություն կանխավ, որ դարձյալ գնդունիք մեզ ձեր հայապույր օջախներեն մերս։ Եվ այսօր անգամ ևս մենք կհրավիրենք ձեզ մասնակցելու զրույցին մեզի հետ, որովհետև մենք կգայացնենք անգամ ևս քաղաքական վերլուծում ձեզի հետ ձեր ներգայության և բնականաբար կփոփակենք ձեր մեջբերումները, կարծիքները, հարցերը լսել հեռախոսի միջոցով։ Եվ եկեք և ընդունենք, որ ուզենք կամ չուզենք, ստիպողաբար թեփկերու իրադարձություններում փերումով և այդ թեփկերու համաշխարհային նշանակություն ունենալու առումով մենք կվերածառնանք նույն տարածաշրջանը, վերջերս արդեն սփռված նոր լույսի մտակ կամ նոր իրավիճակի մը փերումով։ Միջին արևելք հովասներին հետո, բարև ձեզ։ Անգամ ևս հարկալիր կպարևենք բոլորիդ և կսկսինք այսօրվան մեր երթը։ Անոնք, որոնք արիտ ունեցան արդեն նախապանին հետևելու, գիտեն, որ մենք կվերածառնանք հարգատրաբար միջին արևելք, ինչպես որ գսեի, այդ տարածաշրջանի այսօր բարձած իրավիճակին համաշխարհային նշանակության և կարևորության փերումով։ Եվ եթե գուզեք քիչ ավելի ընդլայնել կարգինը, կտեսնենք, որ այսօր շատ մը աշխարի վրա երևույթներ քաղաքական և նույնիսկ պիտի ասեի մարդկության թեմ ուղված ճսելու համար անմարդկային երևույթներ կապված են այդ տարածաշրջանի և այդ տարածաշրջանի պատմության հետ, գոնե վերջին 70-80 տարիներու անցուդարձին հետ կամ 100 տարիներու անցուդարձին հետ։ Անոնց մե անշուշտ զերծ չէ Ուկրաինայի վիճակը, Ուկրաինան այսօր ամիսները ի վեր գաբրի իր դակնաբը, որոն մասին անդրադարձած ենք և որոն մասին կդեղեկանանք արդեն լրատվություն կամ լրատվության փերումով գրեթե ամեն օր, իսկ վերջերս տեղի ունեցած այդ աղետը, որոն զոհքացին 298 հոգիներ, օտանավային աղետը, որ տեղի ունեցավ Մալեզիական Airlines-ի ուրեմն աղետը, բնականաբար նաև մինչև այսօր այդ մասին շատ մը դարագարծություններ կան, շատ մը եթե գուզեք մեղադրանքներու փոխանակումներ կան, պիտի ցկենք այդ բոլորը քիչ մը ավելի ուշ ժամանակի, որպեսի որոշ իրողություններ բարձվել է հետք կարելի լա ավելի ճիշտ խոսիլ։ Սա ընդհանրապես մեր ուղությունն է, այնուամենայնիվ վերադառնալով փուն գետին միջին արևելք, այսօր նաև գա մեկ նոր իրավիճակ, այսօր ասելով, այսինքն այս ժամանակահատվածին, ավելի քան 3 շաբաթ էի վեր, կամ մոտավորապես 3 շաբաթ էի վեր, բոլորս կհետևինք Գազայի իրադարձության, Գազայի մեջ տեղի ունեցած ՀԳ մարդկային աղետին։ Այդտեղ աղետը յուրաքանչյուր կողմի համար մյուս կողմին մեղքն է, այդտեղ աղետը վերջի վերջո վիճակ մը կբարձե, վիճակ մը կստիպե մարդկային խլիակներու կամ մարդկային էակներու վրա, որոնց մեջ թերևս իրենք կոնե մեծավ մասամբ հանրությունը մեղավոր չէ։ Այդտեղ իրականության մեջ միջազգային և տարածաշրջանային քաղաքական ուժեր են, որ դարձյալ գմրցին նույն թաքուն կամ ոմանց համար ոչ թաքուն նպատակներու համար, և այնուամենայնիվ հանգարց, երբ ամբողջ աշխարհը իր ուշադրությունը հարած էր Սուրիո վրա, հանգարց Գազայի մեջ սկսավ Գազայի պատերազմը, և ուրիշ փար ես պիտի չկործած էի, որովհետև տեղի ունեցած այդտեղ բարձրապես պատերազմ է։ Պատերազմ թերևս ոչ երկու պաշտոնական բանակներու միջև, բայց վերջ վերջո պատերազմ իր ամենածանր նշանակությամբ և իր ամենածանր հետքերով դեղվույն բնակչության վրա։ Եվ հավասիկ այդտեղ կտեսնենք, որ այդ իրադարձության փերումով անգամ միևս կխառնվին համաշխարհային քաղաքականության խաղակարդերը և կբարձվի վիճակը, որուն հետ վերջի վերջո միջազգային ընտանիքը պետք է մի գերբ կորձակցի։ Եվ հավասիկ այդ պատկերի մեջ մենք կփորձենք այսօր տեսնել
թրքական խաղաոճը։ Թրքական խաղաոճը ավելի քան վերջին 3 դարիներու ընթացքին եղած է բավականին ակնառու։ Ակնառու այստեղ չեմ օգտագործել այդ բառը իր թրական իմաստով, այլ ակնառու իր ամեն իմաստներով։ Ակնառու իր թերևս խեղգադագությամբ, ակնառու թերևս իր անգայունությամբ, ակնառու թերևս իր անգայունությամբ։ Եվ միտի չուզեի շատ երկարել շարքը, որովհետև թրքական քաղաքականությունը, թրքական խաղաոճը վերջին 3 տարիներու ընթացքին այսպես կոչված արաբական քարունին կամ թժողքին վերաբերյալ եւ հատկապես սուրիական երևույթին վերաբերյալ շատ բան բացահայտեց ամբողջ աշխարհին։ Իհարկե ես չեմ ասեր բացահայտեց ամբողջ աշխարհին այն առումով, որ աշխարհը արդեն թեմ է Թուրքիո, բայց բացահայտումն է, որ դեղի ունեցավ։ Հիմա այդ բացահայտումը որուն համար նպաստավոր էր եւ որուն համար աննպաստ, այդ մեկը դարբեր հարց է։ Եվ ահա վասիկ Գազայի պատերազմի իր հետ փերավ դարձյալ նոր իրավիճակ։ Այդ նոր իրավիճակին առաջին հերթին պիտի ուզեինք անդրադառնալ ոչ թե դեղի ունեցած իրադարձությանց թրվակներուն, այլ գսեի Թուրքիո խաղաոճին, որովհետեւ Գազայի պատերազմի մեջ ներգրավված չեն միայն պաղեստինյան գազմագերբություններ, ենթադրաբար ներգայացնելով պաղեստինցի ժողովուրդը եւ իսրայելյան փանակը կամ իսրայելյան զինյալ ուժերը, այլ այդտեղ ներգրավված են տարածաշրջանի եւ տարածաշրջանին շատ ավելի հեռու շատ մակաղական ուժեր, պետություններ եւ կողմեր։ Եվ ճիշտ անոր համար է, որ մենք կփորձենք պատկերը թիդել քիչ ավելի մանրամասն, կամ պատկերին, եթե կարելի է, ձալքերուն թափանցել, մանրամասություններուն ուշադրությամբ նայել, իսկ եթե պատկերը ընդունենք որպես, եթե գուզեք, քրություն, դողերուն միջև կարտանք։ Եվ այդ բոլորի մեջ մեզի համար կարևոր է, եւ BDS-ի հույժ կարևոր թրքական ներդրումը։ Ներդրումը դարձյալ այստեղ չեմ օգտագործել իր թրական իմաստով, այլ օգտագործեմ իր բարձաբես իմաստով։ Կհիշեցնեմ շատ արագ, որ դուք հրավիրված եք մասնակցելու զրույցին 3-2-3-2-8-4-9-2-9-2-0-0 մեր հեռախոսի, ուղի հեռախոսի համարն է։ Եվ անցնելով ուրեմն ուղագի նյութին, գիտենք, որ այդտեղ Գազայի բարակային գլխավորապար պաղեստինյան կողմը ներգայացնող ուժը եւ բավականին մեծ դատուկ եւ գլխուցավ եւ ագնարու վնասներ պատճառող իսրայելյան կողմին պաղեստինյան Համաս գազմագերբությունն է։ Համաս գազմագերբությունը հիմնված էր դարիներ առաջ գրոնական թեկումի հիման վրա։ Այդ չեր նշանակել, որ իր հիմնադրությունը սակայն այնպիսին էր, ինչպես որ է, կամ իր հիմնադրության թրույթը եւ նպատակը եւ պատկերը այնպիսին էր, ինչ որ է այսօր։ Այսօր Համասը վերջին 3 տարիներու ընթացքին իր քաղաքական գեցվածներով բավական մեծ դարբերություններ ցուցաբերեց այն ինչեն, որուն վրա հիմնված էր դարիներ առաջ։ Եվ Համասի ցիրկորոշումները, Համասի գեցվածները շատ մը հարցման նշաններ առաջացուցին քաղաքական թեդերու վերլուծապաններու եւ սովորական քաղաքայիններու մտքերուն մեջ։ Եվ ահա վասիկ այդտեղ ինքնապերապար նաև ներգրավված BDL-ար փնականապար Եգիպտոսը, որովհետև Գազայի այդ սթրիպ, այդ շերդը սահմանագից է Եգիպտոսի, եթե հիշենք, որ Սինան Եգիպտոսի մեկ մասն է եւ Սինայի հյուսիսարևելյան մասը ուղագի Գազան է։ Եվ Եգիպտոսի եւ ուրեմն Գազայի սթրիպի միջև գա ինչ որ անց, որ գոչվի, շատերդ գիտեք, Ռաֆահ։ Ուրեմն այստեղ ինքնապերապար Եգիպտոսը ուզե թե չուզե գոմբի դառնար եւ բնականաբար դարձավ։ Եվ որոշ միջամտություն փորձեց գասեցնելու համար այդտեղ անմարդկային աղետը։ Այնուամենայնիվ այդ միջամտությունը մատնվեցավ ցախողության, թրքական որոշ ներդրումի մը, թերագադարության մը փերումով, որովհետեւ Թուրքիան իր շահերը կփորձի հետապնդել, շահեր, որոնք թերևս այնքանալ ազնիվ չեն, կամ երբեք ազնիվ չեն, շահեր, որ թերևս նույնիսկ իրականության մեջ շահերալ չեն, ուղագի Թուրքիո համար որպես ժողովուրդ եւ որպես պետականություն, եւ շատ տարբերություն կա այստեղ ժողովուրդ, պետականություն եւ պետություն հասկացողության միջեւ, որովհետեւ այսօր թրքական պետությունը, այսինքն իշխող համագարկը եւ վարչագարկը, գարձեք թե բավականին հերույ է ընդհանրապես թրքական սովորական քաղաքային կամ քաղաքացիին
շահերեն կամ նպատակներեն։ Ուրեմն, թրքական կողմը կփորձե միջամուխ հլալ տարբեր ձևերով։ Առաջին հերթին բնականաբար մերժելով եգիպտական գեցվածքները, քաղաքական արշավանք հրճագելով Եգիպտոսի եւ Եգիպտոսի նորընտիր նախագահ Աբդել Ֆաթահ Սիսիի նկատմամբ զայն անվանելով «Պրնադեր» եւ բնականաբար Եգիպտոսի գեցվածքը փիրդ գերբով քննադատելով, որ Եգիպտոսը այդ միջանցքը, այդ անցքը, Ռաֆահի անցքը Գազայի եւ Սինայի միջև չար դոներ, որ փածվի։ Հիմա բնականաբար Եգիպտոսը ունի իր դրտաբաճառները, այդ անցքը իր հսկողության, վերահսկողության դակ բահելու մեջ։ Սակայն ինչ են այդ շահերը, կամ ինչ են այդ շահերը, որոնք թելադրեն Թուրքիո եւ Թուրքիո վարչակարգին, հատկապես վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանին, որ ուղղակի ինքն իր բեռնով հայտարարեց, որ ժեներալ Սիսին Փռնադերին մեկն է, ինչ շահեր կթելադրեն, որ այդ թրքական կողմին համար, որ այդ միջանցքը փածվի, եւ ինչ կհետապնդե Թուրքիան ընդհանրապես այդտեղ Եգիպտոսի եւ այլ տարածաշրջանային ուժերու նկատմամբ։ Եկեք այդ բոլորը փորձենք մանրամասնել մեր Կովաստային այս երկրորդ ընդմիջումեն հետո։ Խնդրեմ, մնացեք մեզի հետ, եւ եթե կփափակիք, մենք կփափակենք, իսկ եթե դուք ալ կփափակիք, բարի հազար բարի, ցեր ցայները գլսենք հերախոսի միջոցով։ Գազայի պատերազմ, Համաս, Իսրայել կամ Իսրայելյան բանակ եւ ներառված մյուս կողմերը՝ Թուրքիա, Եգիպտոս, Իրան։ Եկեք եւ փորձենք քիչ ավելի մանրամասնել։ Առաջին հերթին պետք է ընդունել, որ Համասը իր տարիներու ընթացքին եւ կգրկնեմ իր հիմնադրության նպատակներեն արդեն շեղված իր գեցվածներով իր մասին ստեղծեց տարագարծություններ։ Այսօր որոշ երկիրներ, որոշ քաղաքական կողմեր Համասի կողմ են, իսկ որոշ կողմեր, որոնք նախապես կողմ էին, հակառակ են։ Այսօրվա իրավիճակը պարզապես տեսնելու համար ասենք, որ Համասի եւ Եգիպտոսի միջև կա մեծ տարագարծություն։ Ինչու՞, որովհետև գիտենք Եգիպտոսի փորձառությունը իսլամական եղբայրակցություն կամ Իխվան Մուսլիմին գոչված գազմագերբության հետ։ Գիտենք եգիպտական տարն փորձառությունը այդ գազմագերբության հետ։ Գիտենք, որ նաև մինչև տարի մա առաջ կամ քիչ մա ավելի Եգիպտոսի մեջ միայն մեկ տարվա համար գիշխեր Իխվան Մուսլիմինը իր նախակահով Մուհամմեդ Մուրսիով, եւ պիտի չանցնի մանրամասնություններուն, որոնց մասին բոլորս տեղյակ ենք, այդ փորձառությունը եւ այդ փորձառության փերած, ինչպես որ ասենք, դարն հիշատակները բոլորը միասին, եթե հիշենք, գիտենք, թե Եգիպտոսը հարց ունի մեկ խոսքով Իխվան Մուսլիմինի հետ, եւ Եգիպտոսի դեսանգյունեն, հավանաբար նաեւ եգիպտական դեսանգյունի մեջ կա որոշ իրականություն, եթե ամբողջական իրականությունը չէ, որ Համասը Իխվան Մուսլիմինի փաստորեն կարելի է ասել խարիս խնե կամ զինվորական թևը։ Այդպես չէր սկիզբը, երկու տարբեր գազմագերբություններ էին, սակայն այսօր թերևս այդ համակորձակցությունը կա։ Ես չեմ գրնար այդ մեկը հերքել կամ շեշտել, սակայն եգիպտական տեսանկյունեն այդպիսին է, եւ ճիշտ ադոր համար Եգիպտոսի եւ Համասի միջև հարաբերությունները այն կանալ բարեխառն հարաբերություններ չեն, եւ Եգիպտոսը մեծ նպատակ ունի Համասի ցևով մը առնվազն ուժը կամ կարողությունը սահմանելու գսեի առնվազն եգիպտական սահմաններեն ներս, եգիպտական հողի եւ պետականության սահմաններեն ներս։ Եվ Համասի ղեկավարները փաստորեն շատ դարբեր չեն իրենց մտածողությամբ, իրենց մանավանդ հարաբերություններով եւ գաբերով Իխվան Մուսլիմինի ղեկավարներեն, փաստորեն անոնք կմնան նույն շրջաններում մեջ, նույն հինգաստանի բանտոկներում մեջ, Կատարի մայրաքաղաք Դոհայի եւ Թուրքիո մայրաքաղաք Անկարայի կամ Թուրքիո Բատմական եւ մեծակույն քաղաք Բոլսո Իստանբուլի մեջ։ Իսկ
Քաղաքական վերլուծությունները ցույց կտան, որ եգիպտական զայրույթ կա Համասի նկատմամբ, հատկապես այն իրողություններին հետ, երբ Համասը որոշ պայմաններ առաջարկեց հրատաթար հայտարարելու համար։ Եվ այդ հրատաթար հայտարարելու կամ հրատաթար ընդունելու պայմաններեն մեկը, որ եգիպտական կողմին ուղղակի զայրույթ պատճառեց, լուր զայրույթ, այն էր, որ Համասը պահանջեց կամ թիմեց միջազգային ընտանիքին, որ Ռաֆահի անցքին վրա, միջանցքին վրա միջազգային հսկողություն, մանդեյթի նման ինչ որ բան տեղի ունենա, և բնականաբար Քահիրեն այդ մեկը ընդունեց որպես իր անկախության և պետության, ուրեմն թրույթի և հանգամանքի թեմ ուղված գործարք կամ առաջարկ, և բնականաբար անոր որպես հակատարձ ամեն ինչ քիչ մ ավելի սրվեցավ և քիչ մ ավելի լարվեցավ։ Համենայն դեպս ես այլ մանրամասնություններ նաև պիտի ներկայացնեմ ձեզի, սակայն քանի մեզի հետ եք քիձերու վրա, խնդրեմ գլսենք ձեզ։ Բարի երեկո։ Հալո։ Հրամեցեք, բարի երեկո։ Ձեզի պիտի խոսեմ։ Հրամեցեք, գլսենք ձեզ, դուք եթերին եք։ Ոչ, շատ մանրամասնություն։ Ես եգիպտոսեն եմ, ունեցած մեծած եւ ամերիկան համալսարան իմ ասենգերներ ունեի Պաղեստինեն, շպարտապար շրջերի կուլային, որ աս հրեաները ներխուժեցին Իսրայել, եւ անոնց ցերկը ամեն մեկուն զենք տված էին եւ իրենց տուներեն բրնդեցին, եւ կարծեմ, որ դուք հալ միջին արևել կենեք, շատ լավ գիտեք Լիբանանի մեջ, Եգիպտոսի մեջ հազարավոր քաղաքտականներ կային, դարիներով վրաներում մեջ ապրեցան, և այս մարդիկը Պաղեստինցի էին, Իսրայել գոյություն չուներ, և այս երկիրը Պաղեստիներ բերեն բար, ուրեմն ինչ պատահեցավ, ասում եղան քաղաքտական, և տեսագետով մնալ իմ ժողովրդիս բանգը, մենք ինչ ունեցանք, գործընծուցինք մեր արևմտյան Հայաստանը, մեր մեջը վրեժշնդրություն կա, կամ պահանջ կա մինչև վերջը, որ մենք ետ կուզենք, ուրեմն ասոնք հալ ավելի զորավոր, ավելի մեծ ժողովուրդ են քանակով, կրնակ ունին մանավանդ Իրանը, որ ծայրահեղ մուսլմանները, անոնց կողքն է, և ամեն բան պիտին է, ուրեմն ասկեց ամիս մարաջ ինձ խոսեի ասենգերոջս հետ, սա որ մենք չպիտի լինենք, և մոտ ադենեմ պիտի լսես, որ ինչեր պիտի բադայի, ուրեմն ինչ կրնամ ասել, հրյաները Պաղեստինցիները պահանջ ունին, և իրենց ազատությունն ալ զերկված են, և ասոնց ինչ բադայեցավ ինձ ասենգերս, ամերիկացիները ճանաչին հաշտություն ունել մեր և հրյաներու միջև, Օսլոյի թաշնակիր մերին, և ինչ բադայեցավ, մերժեցին, և ամեն օր ընդարձակեցին երկիրը, և մենք այսօր ճզմված մեկ ժողովուրդ ենք, ուրեմն ես տեսակերով չեմ մեղադրեր Պաղեստինցիներուն, այսքան։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ ձեր մասնակցության, և նախքան մանրամասնությունները շարունակելը փորձեմ որոշ պատասխաններ տալ ձեզի, սկսելով ձեր վերջին հաստատումեն, մենք ալ մեր գարկին, եթե գլսեք և վստահեմ, որ գլսեք, մենք ալ մեր գարկին չենք մեղացրել Պաղեստինցիները, այլ մենք կխոսենք իրավիճակին մասին և կփորձենք վերլուծել իրավիճակը։ Քալով ձեր ակնարկություններուն, այդտեղ որոշ հետաքրքրական հիշեցումներ կային ինձի, և անոնք, որոնք պատմությունը չեն գիտեր, խնդրեմ մեկը թող չվիրավորվի, վերջ-վերջո ամեն մարդ ամեն ինչ չի գիտեր, կամ ամեն մարդ ամեն դարաձաշրջանի պատմություն չի գիտեր, և պետք է ալ գիտնալու, եթե վերադառնան պատմության, կտեսնեն, որ այսօր Սեյուդական Արաբիայի կոչված երկրի իշխանությունները, այդ դոհմը, արդյոք պետք է ասել արքայադոհմ, ինչպիսի թերագադարություն ունեցած են, պատմական հաստատուղթերը այդ բոլորի մասին գխոսին, ինչպիսի թերագադարություն ունեցած են այդ երգիրը հանցնելու, ուրեմն այսինքն հրյաներուն հանցնելու այդ գործընթացի մեջ, իսկ ինչ կվերապերի ձեր միշտ ակնարկության, թե մենք ալ նույնանման ճակատագրի ենթարկված ժողովուրդ ենք, այստեղ ես մեջբերում միևս ունեմ ասելով, որ այսօր, ճիշտ այսօր ցերեկին ես կխոսեի հարկելի անձնավորության հետ, որը նոր վերադարձած էր արևմտահայաստանին, և
Ինձ համար շատ հետաքրքիր էր լսել այդ մարդուն, այդ հարկելի անձնավորության կարծիքը, որովհետև ես անձնապես չեմ եղած այդտեղ եւ իր առաջին այցելությունն էր Արևմտա Հայաստան, մարդը շատ բարձ բարերով, բայց շատ խորում իմաստ դալով իր ասածին ասավ, որ որքան որ նկարներով, ֆիլմերով, պատմության գիրքերով, վեբերով գարտացած ենք, դեսած ենք, թիդած ենք, ճանցած ենք, վերհիշած ենք, կամ մեր մեծերեն լսելով, բայց անձնապես աչքով տեսնելը դարբեր բան է եղեր։ Հոն կհասկանաս, հոն կանտրադառնաս, թե մենք ինչեր ցկած ենք մեր յեդին և մեր իրավունքներն են անոնք։ Հետևաբար կգրկնեմ շնորհակալությունս ձեր մասնակցության և ես շարունակեմ գանցնեմ առաջ։ Գսեի, որ ուրեմն Եգիպտոսի համար Համասի հետ հարց կա։ Եվ Թուրքիան մեր գլխավոր թեման անիգա է։ Թուրքիան գոկտակորձի այդ կետը, գխաղա ուղագի այդ գետին վրա։ Ինչպես որ ասենք, Թուրքիան ալ իր գարկին Եգիպտոսի հետ հարց ունի այն առումով, որ արդեն այն օրեն, որ Մոհամեդ Մուրսին իր ուրեմն քահեն, որպես նախակահի իր քահեն տաբալվեցավ եգիպտական բանակի ցերկով, սակայն ավելի քան 30 միլիոն եգիպտացիներու փողոց իջներով եւ իրենց փողոքը հայտներով, այդ ռոպեին ի վեր, այդ օրվան ի վեր արդեն Թուրքիան որոշ կեցված ունի, որտեղ Թուրքիո իշխանությունն ալ Իսլամամեդ Իխվան Մուսլիմինի այդ անունը միայն չունին, սակայն նույն կաղապարության, նույն կաղապարապանության ձարայող ուրեմն մտածողություն է, և այդ օրը Թուրքիան կարծեք այդպես ինքը կոնե հսկաց առնվազն, որ ապտակ մստացավ, երբ եգիպտական վարճագարկը, օրվան վարճագարկը, Իխվան Մուսլիմինի վարճագարկը կհանգեց եղավ բանակի ցերկով ժողովրդի գանչին անցալով։ Եվ ահա ասիկ այդ բոլորի մեջ Թուրքիան գործի ուրեմն ավելի մեծ վիհմ ստեղծել Համասի եւ Եգիպտոսի միջեւ, ինչպես որ ասենք, որակելով Եգիպտոսի եւ Եգիպտական վարչագազմը որպես թշնամիներ, որպես թավաջաններ եւ Եգիպտոսի նախակահը որպես բռնադեր։ Իսկ մյուս կողմեն Կատարը գմնա համեմատաբար լուր, որովհետեւ Թուրքիան այդ գործը կկատարի իրեն համար, բավարար է այդ մեկը, իսկ ուրեմն եթե քիչ ավելի մանրամասնություններ փորձենք, մանրամասնությունները ուզենք երթալ, կտեսնենք, որ այդ միջազգային հսկողության պահանջը, որը Համասեն եկավ թիմելով միջազգային ընտանիքին, որ ուրեմն Ռաֆահի միջանցքը միջազգային հսկողության տակ մտնի, հավանաբար այդտեղ գար նաև արդակին հուշում, եթե կարելի է այսպես ասել, Համասին, որ իրենք այդ թիմումով ներգայանան միջազգային ընտանիքին։ Եվ այս բոլորի մեջ Թուրքիո և Կատարի շահերը գմիանան, պետք է ասել, որ ծոցի երկիրներում էջ ոչ բոլորը կողմնակից են Համասին, հիշեցնեմ այդ մեկը, Թուրքիո և Կատարի շահերը գմիանան, որպեսի իրենք իրենց միջոցներով փորձեն եգիպտական և քիչ առաջ մեր հարկելի ուրեմն հայրենագիծը, որ մասնակցեցավ հեռախոսի միջոցով զրույցին, հիշեց Իրանը, եգիպտական և իրանյան ազդեցությունը գասեցնել, կամ եթե չհաջողին գասեցնել, առնվազն սահմանափակել Գազայի մեջ։ Որովհետև մենք գիտենք, որ հակառակ, որ Համասը ավելի սուննի և Իխվան Մուսլիմին, Իխվան Մուսլիմինի կաղապարապանությամբ գործող առնվազն թեկում ունեցող ուրեմն գազմագերբություն է, և Իրանը շիայի թավանանքի ուրեմն երկիր է, այնուամենայնիվ մեծ ազդեցություն ունի Համասի վրա, նաև ազդեցություն ունի ավելի արդեն փոքրացած և կրեթե ավելի քիչ ազդեցություն ունեցող իսլամական այլ գազմագերբություններով վրա, ինչպիսին են Ջիհադը Իսլամին։ Ուրեմն Թուրքիան գործի ջեղմը ստեղծել, կամ այդ եղած ջեղը վիհի վերածել Համասի եւ Եգիպտոսի միջև, բայց միաժամանակ նաեւ գհուշե, որ Ղազաֆիի ցկած Լիբիո նախկին նախակահ, ղեկավար, բռնադեր, չեմ գիտեր ինչ պետք է գոչել, Ղազաֆին իր յեդին թողած ուրեմն հրթիրային արսենալը, որ դակավին գա և իհարկե փախստական միջոցներով կհասցվի, հանքրվան առ հանքրվան կհասցվի մինչև Սինա և Սինային, ուրեմն այդ հրթիրային արսենալին վրա հենվիլ, ոչ թե իրանյան հրթիրային օժանդակության վրա հենվիլ, և ուրեմն մեծ ուժ գտնեն և մեծ օժանդակություն կբերեն, որ Լիբիայեն, դակավին Լիբիա գտնվող հրթիրային արսենալը
փախստական միջոցներով հաստվի մինչև Սինա, Սինայնալ ուրեմն ապանի միջոցով, փաբուղիներու միջոցով հասնի դեպի Ղազա եւ Ղազային կամ Ղազային ուղվի Իսրայելի վրա, որբեսի Իրանյան աստեցությունն ալ եւ Իրանյան թերագադարությունը, Իրանի գշիրքը նաեւ այդ իսլամական այդ կազմակերպություններուն մոտ, եթե կգրկնեմ, չգասեցվի ամբողջությամբ, կոնե սահմանափակվի։ Եվ այդ բոլորը իր հետ կբերեն նաեւ մեկ ուրիշ իրավիճակ, որ երբ որ եգիպտական բանակի հսկողությունը գվերացվի Ռաֆահի այդ միջանցքին կամ անցքին վրա են, բնականաբար այդ մեկը կնկատի թե Թուրքիա, Իխուան, Կատար, Համաս ուրեմն նպատակներուն, որովհետև այդտեղ ամեն ինչ այլևս կսկսի դառնալ անսանց, անգազմագերբ եւ այդ փախստականությունը, սմագլինգը կսկսի իր ոչ թերևս քաղաքական եւ կամ ոչ իսկական նպատակներուն զարայել։ Շատ արագ միան անցումը գտարեմ իդ թեպի Սուրիա, միան հիշեցնելու համար, որ նայեցեք ինչպես է սկսավ ամեն ինչ եւ հետո ինչպիսի բատկերի դագ է այսօր։ Այսօր այդտեղ եղած այսպես իսլամական անուններ գրող գազմագերպությունները, որով արդեւ թիվով անհամար են, ավելի շատ իրենք իրենց այդ գանգստերային մոդեցումով, գանգստերային շահերն է, որ կամ գանգերու շահերն է, որ գաբահովեն, քան թե իրենց համար մեծ մտահոգություն է, ընդհանրապես թերևս բնավար մտահոգություն չէ, թե Դամասկոսի մեջ հանրապետական բալադի մեջ նստողը ով է, կամ Սուրիո բնակչությունը ինչ կուզե եւ ինչի կարիք ունի։ Համենայնդեպս գիտեմ, որ քիչ միևս կա, սակայն մենք պետք է կովաստի երթանք կխնդրեմ Գաբավինին ծեր համբերության, երբ կվերադառնանք կզրուցենք ձեզ հետ եւ կշարունակենք մեր ավելցնելի կետերը։ Շարունակենք մեր զրույցը այսօր, հարգելի բարեկամներ, եւ քիչ ավելի առաջ երթալով կփորձենք տեսնել, թե ինչ կուզե անել կամ ասել Թուրքիան։ Թուրքիան գարչ խոսքով քիչ առաջ մանրամասնությունները տվին, եւ այդ մանրամասնությունների ամփոփումը, եթե փորձենք երկու նախատեսությամբ տալ, կարելի է ասել, որ Թուրքիան կփորձե մեկ խոսքով եգիպտական եւ իրանյան աստեցությունը չեզոքացնել, գասեցնել կամ առնվազն սահմանապակել Գազայի վրա։ Եվ այդ բոլորը ինչու համար։ Հավանաբար ոմանք այդ հարցը ունեցան, ինչու համար։ Բնականաբար այդտեղ կան որոշ բեդական եւ դարաձաշրջանային քաղաքական շահեր։ Վերջիվերջո չէ որ Թուրքիան ալ իր գարկին իրեն թելադրվածն է, որ գնե, եւ անոնց որոնց հանդեպ Թուրքիան համարադրություն ունի, պետք է կոհ պահե։ Բայց կա նաեւ մեկ այլ կարևոր հանգամանք։ Մենք այսօր հուլիս ամսվան վերջավորության կմոտենանք եւ օգոստոսի 10-ին Թուրքիա մեջ տեղի ունենան ընդրություններ, եւ կբարձրվի այդ բոլորին հետո, որ այս մեծ աղմուկին մեջը, մեծ աղմուկին մեջը գա նաեւ ընդրական մոդեցում եւ ընդրական շահաթիդական մոդեցում։ Ուր էին մինչեւ հիմա այն ջիհադիստները, որոնք պետք էր երևի կոնե երկու փար ասեին Գազայի մեջ տեղի ունեցած անմարդկության նկատմամբ։ Ցայն չի գա, սակայն Թուրքիան է, որ ցայն կբարձրացնի։ Ինչու համար? Որովհետեւ ընդրական պայքար կա, որովհետեւ ընդրական նկատառումներ կան նաեւ, գսեմ նաև, որովհետև ասենք որոշ համարադրություններ ալգան։ Եվ գբարձի, որ այդ բոլորը որքան որ արդակին քաղաքականության եւ արդակին սպառման համար են, բայց նույնքան եւ ավելի ներքին սպառման համար են։ Կշարունակենք ցեզ լսել են հետո։ Բարի երեկո, հրամեցեք։ Կլսենք ցեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Մարուկ ջան։ Հրամեցեք։ Ես բնասելով ձեր երույթը հասկանում եմ, որ Պաղեստինն ու Իսրայելը այսքան մեկը Սարայի եւ Աբրահամ, հայր Աբրահամ, որ ասում են։ Մեկը մի տղան է, մեկը մյուսը։ Ճիշտ է, այսքան Իսրայելը էլ Սարայից է, որ պետքա չբերեր Սարան, իսկ Պաղեստինը էլ Արաբ Սարայից է, ճիշտ է։ Դա պատմությունն է ցույց տալիս։ Ենթադրաբար։ Եվ
եւ սիոնիստները եւ մասոնիզմը, որոնք որ հենց ուղակի եմ ասում, ուղակի իրականացեցին այսինքն գերմանական բնայի բռի կազմակերպությունը, սիոնիստները, որ իրականացեցին 1915 թիվը, իրանք չգիտեին, որ հարյուրամյակի արդի պետք է այն արունահեղությունը, որ արեցին հայ ազգի մեջ, այսինքն թշնամասեցին իրար մեջ, իրանք չգիտեին, որ հայ ազգը իրար շիների, հայ ազգ ասելով Աստվածը իրար շներեց, և այսօր իրանք պետք է իրար այնքան փրկեն մորթեն, որ իմանան, թե ինչ է նշանակում հայ ազգի կոտորածը, հային դարձրեցին քրիստոնյա, հեմեկին սի, մուսուլման, հեմեկին շիա, կամ պարսիկը ինչ կապ ունի մուսուլմանի հետ, կամ հայը ինչ կապ ունի քրիստոնյայի հետ, հայը ինչ կապ ունի Չեբեսարայի, Աբրահամի հետ, Եսի, Պողոս, Պետրոսի և մյուսների հետ, խի պարզ եկան, ինքնավոր սեկտորոնական կամ ապատրոն կամ քաղաքական, խի այդ որ այդքան մարդկանց ուտերեցին, մեր ումանու կոտորեցին, այդքան մեր արևմտյան Հայաստան, արևելյան Հայաստան ստարկեցին, խի իրանք չգիտեին, որ վերև Աստված կա, իրանք պետք է այսօրվա այդ Իսրայելը, որ իրը կապու դրոշակով հելելա բողոքումա սիոնիստական եսի մինչես, կամ այդ Պաղեստինը, որ Իսրայելը, որ եկան, իրանք տուն տվեցին, հող տվեցին, ջուր տվեցին, բան արեցին իրանց, ամեն ձևով օգնեցին, որ Իսրայելը թե հող ունենա, կամաս սկսեցին, Պաղեստինին սկսեցին բան անել, այն որ ասում աննահուհաս քրդիշում, թիկունքից խփելը, հետի ով չի իմանում հետի, և իրանք հլա շատ երկար չեն մարսելու, մինչև այս հարյուրամյակը չգիտեմ, ես չեմ ընտրում ցեղասպանություն, որովհետև հայը ցեղ չի, հայը ազգա, որոնք շատ ցեղախմբեր են նախանձով նայում հայ ազգի այդ բարոյական այդ կերպարի, որովհետև լավ խոսք կա, չէ ասպես Սիոնի պոռնիկը, ճիշտ են ասել, այսօր Անգլիան, որ այսօր այդպես ուզում է Իրան դարձնի, ես Անգլիա եմ, ես իմ չեմ, բայց ինքը մոռացել է, որ իրա թագաժառանգները այն բանը, որ կար, ով է դրանց բանը, դրանց մերը ով են, որ են թուրքի հետ, որ գնաց սարված, ահունը մորացա, իշվով է հելա, խի գիտեցի, Անգլիան գիտեցի, հեշտենց հեշ պրծավա, որ Անգլիան ու Ռուսաստանը 1800-ական թվականների Հայաստանի այդ մասը սա խարվեցին իրար, հետո Գերմանիան եկավ մտավ Բեռլին, Թեհրան ճանապարհի համար, դրեց սա հայ ազգին կոտորեցին, խի գիտեքը պրծնեն իրանք չեն պրծնի, և Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտը անցա պատասխանատվելու հայոց ցեղասպանության համար, որով բոլորը նրանք մասոններ էին, և ես ձեր հեռուստատեսությամբ անձամբ Մանուկյան, դու շատ լավ ես հասկանում, ես ինչ եմ ասում, բոլոր այն մասոնները, որոնք որ իրանք հայ են համարում կամ ինչ որտեղ ղեկավարները, նրանք հայ ազգեր ոչ մի կարծ ունեն, նրանք ուղղակի մոտիլոտ մեջ ընկած հայ ազգի ցունամին են այսօր դարձնում, շատ բարի, պատրաստական կազմակերպություն, որ հայ ազգին օգուտ է, որովհետև բոլոր թուրքական է մեր 15 տարի ժառթել է հենց մասոնիզմն և սիոնիզմը, որոնք այսօր պետք է պատասխան տան ամենավերջի կաթիլ արունը հասկացա, ես եմ շնորհակալ ձեր հետաքրքիր մեջբերումին համար, և այս բոլորը ես պիտի ցկեմ առանց մեկնաբանության, որովհետև ունեիք ձեր հետաքրքրական մոտեցումը, իսկ թե ով ինչ պատասխանատու է, հավանաբար մենք կգրնանք, մենք մեզի վերլուծություններ կատարել և եզրահանգումներ ու հասնել, երբեմն այդ եզրահանգումները գրնան լալ ճիշտ, երբեմն գրնան վրիբիլ իրականություն են, սակայն վերջիվերջո իրականությունները կմնան այդտեղ որպես իրականություն, թե գուզ այդ իրականությունը ենթադրենք, ես չգիտնամ։ Ես ստիպված եմ, մեր ժամանակը, մեր հատվածը շատ արագ լեցվեցավ, և վերջին ընդմիջում են ետք կփորձենք ներկայացնել թրքական ներքին տեսակետը այս բոլորին նկատմամբ, կվերադառնանք ձանուցումներին հետո։ Վերադարձանք, և նախքան մեր վերջին նշումները կատարելը, կվերցնեմ հեռախոսը, որովհետև գիտեմ երկար ժամանակ եք սպասեք, բարի երեկո, հրամեցեք։ Բարոն Մանուկ, ես հարցում ունիմ ձեզի։ Խնդրեմ։ Տեսնեմ Իրաքի մասին փամը չեք խոսիր, Իրաքի վիճակը գիտեք հիմա ինչ է։ Կգարձեք, որ գիտեմ։ Չեք գիտեր։ Չէ, կհարցնեմ, կգարձեք, որ գիտեմ։ Գիտեք, հարգավ գիտեք։ Ուրեմն հարցումը խնայեցեք և անցեք առաջ։ Հիմա, այդ
տեղի հայերուն եւ քրիստոնյաներուն շատ նեղություն կուտա։ Քոնե ադոր մասին էլ քիչ մի հիշեք։ Շատ լավ, շատ սիրով, շատ սիրով, շատ շնորհակալ եմ։ Ես կխոստանամ, որ գիտեք, ընդհանրապես մենք այստեղ ոչ լրատվություն գնենք, այլ կփորձենք պատկերը վերլուծել։ Եվ այնուամենայնիվ համաձայն եմ ցեզի հետ, որ Իրաքի մասին, եւ ես սելիկ ունեի այդ մասին համենայն տեպես, բայց ոչ քրիստոնյաներուն և հայերուն մասին, շնորհակալ եմ ձեր վրդով մունքին, ձեր հիշեցումին։ Ուրեմն, անցնելով առաջ, կսեի եկեք և դեսնենք այս թրքական վիճակի ներքին պատկերը, ներքին դարբերակը, որովհետև հասանք այն եզրակացության, որ Թուրքիան ունի նաև ներքին, ուրեմն, նկատառումներ այս առումով, որովհետև օգոստոսի 10-ին դեղի ունենան ընդրություններ։ Այսօր Թուրքիա մեջ արդեն ընդհանուր և շատ ընդհանուր մեծ զանգվածի մոտ գա այն գարձիկը, որ թրքական վարչագարկը, թրքական վարչամեքենան, վարչապետը, արտաքին գործոստ նախարարը ցախողած են Թուրքիո պատկերը պահպանել է, ոչ թե փայլեցնել է, պահպանել է, եւ արդեն նույնիսկ Թուրքիան հաստուցած են այնպիսի վիճակի, որը իր քաղաքական անկարողությունն է, որ ցույց կտա։ Այսօր Թուրքիո մեջ եւ մամուլի միջոցով շատ մհարցեր բացահայտորեն դրված են վարչապետ Էրդողանին։ Ինչու համար հարաբերությունները չես ընդհատեր Իսրայելի հետ։ Խորքի մեջ Իսրայելն է, որ իր, ուրեմն, հպատակները դուրս բերել դվավ Անկարային կամ Թուրքիային, եւ թիվանագիտական առաքելության մագարտակը իջեցուց նվազագույնին Թուրքիո այս հանած աղմուկին պատճառով, եւ ուրիշ որակում չեմ գրնարդալ։ Ինչու համար Օբամային հետ չես խոսիր, ինչպես որ գխոսիս, կամ Օբամային չես դիմեր, ինչպես որ գդիմես այլ երկիրներու, իսլամական, արաբական երկիրներու ղեկավարներուն, ով այսինչ կանչելով, անունով կանչելով։ Ինչու համար, եւ մանավանդ այստեղ շատ կարեւոր հանգամանք կա, ինչու համար չես վերադարձներ այդ արիության շքանշանը, հրեական արիության շքանշանը, որը դրված էր քեզի Ամերիկայի մեջ, եւ Թեոդոր Հերցելի անվամբ դրված այդ շքանշանը, եւ գսես, որ այդ մեկը գապ չունի Գազայի հարցին հետ, եւ խորքի մեջ ինչու համար արդյոք հրեական իսրայելյան գազմագերբությունը Թեոդոր Հերցելի անվան շքանշանը, արիության շքանշանը պետք էր դար Թուրքիո վարչապետին։ Եվ ամենակարևորը, որ մեր, ուրեմն, հայրենակցուհին փոքր ինչ գոհացում տալու համար, հիշեցնեմ, որ ըստ գարկմը հավաստիացված լուրերուն, կամ որոշ լուրեր կհավաստիացնեն, որ Մուսուլի մեջ արդեն Դաեշը, որ քրավեց այդ քաղաքը, իսլամական բեդություն գազմագերբությունը, որ քրավեց այդ քաղաքը, թրքական հյուպատոսությունը քրավեց, եւ թրքական հյուպատոսությունը գծարայեցնե որպես իր հրամանատարության գետրոնը։ Թուրքիան ինչու համար այդ մասին ոչ մեկ ցայն հանեց, ոչ մեկ գեցված կունեցավ։ Բացատրություն, կամ այն է, որ համախոհ է եւ համաձայն է Դաեշի իրազին Իրաքի նկատմամբ, կամ այն է, որ անկարող է, երկու բարականերուն ալ վիճակը գտարնա ամոթալի։ Գարկմա աղբյուրն է նաև գսեն, որ Իրաքի խորհրդարանի նախկին, ուրեմն, բեդը Ուսամեն Նուջեյֆին, որ կգարձի, որ Թուրքիո մարդն է Իրաքի մեջ, Թուրքիո համախոհն է, բադահարը լալենալ ծևո մը հաստուցած է լուրը, զգուշացուցած է թրքական վարճագարկին, սական Ահմետ Դավուտողլուն մերժած է բարբել թրքական հյուպատոսարանը, ասելով, որ ոչ, թրքական թրոշակը պետք է այդտեղ մնա և ահավասիկ։ Վիճակը, որուն այլևս եզրակացությունները գցեմ ձեզի, պարզապես անոր համար, որ իմ ժամանակս ավարտած է և նույնիսկ սահմանը անցած եմ։ Հարգանքներ ձեր բոլորին, շնորհակալություն ձեր հյուրընկալության, կհանդիպենք։